Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի հոկտեմբերի 7-ի հերթական նիստի աշխատանքները։ Նախ օրակարգը պիտի հաստատենք, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, հասնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, բայց մինչ այսօրվա օրակարգի հարցերի քննարկելը, երեք մենք գրավոր ընթացակարգով ընդունել ենք որոշում, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն նշանակելու վերաբերյալ երեկվա երեք որոշում ընդունելը պայմանավորված էր ժամկետների պահպանման անհրաժեշտության, պարոն Սանոսյան, ընդհանրապես ամբողջական տեղեկություն տվեք, թե ինչ որոշում ենք ընդունել երեք և 2021 թվականի աշունը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության շրջան է, բարձրաձայնեք, որտեղ են ընտրություններ տեղի ունենում, նաև իրազեկման նպատակով, համեցեք։ Շատ լավ, շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, 3-2 որոշում ենք կայացրել և իսկապես կապված էր ժամկետների պահպանման հետ, հատկապես նկատի ունենալով, որ դեկտեմբերի 5-ի նշանակված են ընտրություններ և 60-օրյա ժամկետը պետք էր պահպանել։ Այսպիսով մենք 3 օր արդեն ունենք ընտրությունների անցկացման, հոկտեմբերի 17, նոյեմբերի 14 և դեկտեմբերի 5, որի արդյունքում Հայաստանում կունենանք 79 համայնք, ներառյալ Երևանը, Գյումրին և 5 բնակավայրեր, համայնքներ, որոնք ազգային փոքրամասնություններով են բնակեցված և միավորման որևէ գործընթացի մեջ չեն ընդգրկվել։ Այսպիսով մենք 79 համայնքից կունենանք 7-ը, որոնք որևէ մեկի հետ միավորված չեն, մնացած 72 համայնքը ինչ-որ կերպ միավորվել խոշորացվել են։ Առաջին որոշմամբ երեք ընդունված մենք 441 համայնք միավորում ենք 38 համայնքային միավորի փնջերի մեջ, այդ համայնքներ են Արագածոտի մարզի Աշտարակ, Ապարան, Թալին, Արատի մարզի Արատ, Արտաշատ, Մասիս, Վեդի, Արմավիրի մարզի… Չեմ, իրոպ է, պարոն Սանոսյան, ձեր ասածից կարող սխալ տպավորություն ստացվի, այսինքն խոշորացված համայնքներում տեղի են ունենալու ընտրություններ, դեպ առանձին համայնքների, այսինքն խոշորացել են Աշտարակ համայնքը, Ապարան համայնքը, Թալին համայնքը, որտեղ տեղի են ունենալու ընտրություններ 20 թվականի դեկտեմբերի 5-ին, Արատի մարզում Արարատ համայնքը, Արտաշատ համայնքը, Մասիս համայնքը, Վեդի համայնքը, էլի դեկտեմբերի 5, շարունակեք, Արմավիրի մարզ։ Շատ լավ, ես երևի ժամկետը չնշեցի, դեկտեմբերի 5-ին համամասնական ընտրակարգով 441 համայնքները կմիավորվեն 38 համայնքային փնջերում, դրանք են Աշտարակ, Ապարան, Թալին, Արարատ, Արտաշատ, Մասիս, Վեդի, Արմավիրի մարզ, Արաքս, Արմավիր, Բաղրամյան, Խոյ, Մեծամոր, Վաղարշապատ, Փարաքար, Գեղարքունիքի մարզ, Գավառ, Մարտունի, Սևան, Վարդենիս, Լոռու մարզ, Թումանյան, Սպիտակ, Վանաձոր, Փամբակ, Կոտայքի մարզ, Աբովյան, Գառնի, Ծաղկաձոր, Նորհաճն, Հրազդան, Նայիրի, Շիրակի մարզ, Ախուրյան, Ամասիա, Աշոցք, Արթիկ, Վայոց ձորի մարզ, Եղեգնաձոր, Ջերմուկ, Վայք, Տավուշի մարզ, Նոյեմբերյան։ Եվ երկրորդ որոշմամբ 3 կայացված Արագածոտի մարզի Արևուտ և Մեծաձոր համայնքները նույնպես կանցկացվեն ընտրություն, բայց քանի որ ընտրողների թիվը այս համայնքներում 4000-ից քիչ է, այս երկու համայնքներում կիրականացվի մեծամասնական ընտրակարգով ընտրություն, երկուսն էլ ազգային փոքրամասնություններով բնակեցված, բայց խոշորացվող համայնքներ են, նույնպես դեկտեմբերի 5-ին տեղի կունենան ընտրությունները։ Եվ ուզում եմ նաև հիշեցման կարգով ասել, հոկտեմբերի 17-ին համամասնական ընտրակարգով արդեն ընտրություններ կկայանան Գյումրիում, Գորիս, Տաթև, Տեղ, Մեղրի, Դիլիջան համայնքներում, մեծամասնական ընտրակարգով Շամիրամ, Ֆերիկ, Վիոլետովա համայնքներում
Եվ նոյեմբերի 14-ին համամասնական դրակարգով ընտրություններ կանցկացվեն Իջևան, Ստեփանավան և Կապան համայնքներում, իսկ մեծամասնական դրակարգով Արզնի և Լերմոնտովի համայնքներում։ Ամենք ճիշտ ենք, չէ՞ հասկանում, որ օրինակ Իջևան, Ստեփանավան, Կապան համայնքները արդեն խոշորացված որոշումը կայացվել է, եւ ընտրություններով ոչ թե խոշորացման որոշումն է կայացնելու կամ չկայացվելու, այլ հերթական փուլն է միասնական ընտրություններ են տեղի ունենալու, այսինքն Իջևան համայնքը ներառելու է գործնականում նախկին խորհրդային Իջևանի շրջանը իր բոլոր գյուղերով, նույնը Ստեփանավանը, Կապանը նույնպես խոշորացվում է եւ նույնպես այնտեղ չէ, Կապանի պատմություն արդեն խոշորացված է Կապանը եւ Ստեփանավանը եւ Ստեփանավանում համամասնական եղել է ինչի նախկինում։ Առաջին անգամ ընտրություն լինելու եւ Կապանում էլ առաջին անգամ համամասնական ընտրակարգով ընտրություն լինելու։ Հիշեցնեմ, որ համամասնական ընտրակարգով ընտրություններ լինելու են բոլոր այն համայնքներում, որտեղ ընտրողների թիվը գերազանցում է 5000, 4000։ Շատ լավ, նույն տրամաբանությամբ Գյումրի, Գորիս, Տաթև, Տեղ, Մեղրի, Դիլիջան համայնքները արդեն հայտարարվել են եւ մնացած համայնքներն են, որ հայտարարվեց։ Այսինքն հարգելի գործընկերներ եւ սիրելի հայրենակիցներ, այստեղ առանձնահատկությունն այն է, որ սրանով ըստ էության խոշորացման այս փուլը ամփոփվում է, բայց ելի եմ ասում, ընտրություններով ոչ թե խոշորացման որոշումն է կայացվում կամ չկայացվում, պարզապես խոշորացումից հետո ընտրությունները տեղի են ունենում նոր կարգով։ Հիշեցնեմ, որ համայնքների մեծամասնությունում խոշորացված տեղի են ունենալու համամասնական ընտրություններ, ինչը նշանակում է, որ ընտրողները քվեարկություն են կատարելու քաղաքական ուժերի ներկայացրած համամասնական ցուցակների միջև, որտեղ առաջին համարը տրամաբանորեն ենթադրվում է, որ քաղաքապետի թեկնածուն է, բայց մեծ հաշվով ընտրությունների արդյունքներից կախված կարող է և ընտրվել քաղաքապետը ընտրողների քվեարկության արդյունքում և կարող է նաև ավագանում տեղի ունենալ։ Եվ այստեղ ինչն է առանձնահատկություն, նախկինում համայնքների ղեկավարների ընտրությունները տեղի են ունենում հետևյալ սկզբունքով, առաջադրվում էին թեկնածուներ, որոնցից մեկը հաղթում էր, ստանձնում էր կառավարումը համայնքի, մյուս թեկնածուները կառավարման գործընթացից դուրս էին մնում համայնքի, հիմա հաղթողները կհաղթեն, իսկ նրանք, ովքեր ընտրություններում անհրաժեշտ հաղթելու համար անհրաժեշտ ձայներ չեն հավաքել, նրանք ըստ էության ավագանու, տեղական խորհրդարանի տրամաբանությամբ աշխատող ավագանու անդամ կլինեն։ Այդ օրինակը մենք ունենք Երևան քաղաքում, ունենք Վանաձորում, ունենք Գյումրիում, եւ հիմա ընդլայնվել է, եւ ես համարում եմ, ուզում եմ հիշեցնել, որ սա նաեւ 2018 թվականին մեր ստանձնած քաղաքական պարտավորություններից է, մենք ասել ենք, որ պետք է քաղաքական այս գործընթացը ժողովրդավարական շատ կարևոր գործընթաց է, եւ հետեւաբար նաեւ կարծում ենք ընտրողների ազդեցությունը գործընթացների վրա շատ էական է դառնում, որովհետեւ ոչ միայն երբ որ ես խոսում եմ թեկնածուների մասին, ըստ էության խոսքը նաեւ նրանց ընտրողների մասին էր, որովհետեւ պարտված թեկնածուների ընտրողները ըստ էության իրենց ձայնը չէին ունենում քաղաքի համայնքի կառավարման գործում, հիմա նրանք այդ ձայնը ունեն, եւ ուրեմն մեր ընտրողներին մաղթում եմ հաջող ընտրություններ առաջին հերթին, որովհետեւ նախկինում խոսել ենք, որ մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ տեղական ինքնակառավարման համակարգում առկա մի շարք պրոբլեմներ վերանում են, երբ որ համայնքներում տեղի են ունենում գիտակցված ընտրություններ, եւ մեր քաղաքական իշխանության պարտավորությունն է լիարժեք ապահովել ընտրողների ազատ կամ արտահայտությունը, որովհետեւ ընտրությունների որևէ արդյունքի պարագայում ընտրողը գիտակցի և արձանագրի, որ դա իր կայացրած որոշումն է։ Սրանից բխող բոլոր դրական հետևանքներով։ Շատ լավ, հիմա անցնենք մեր օրակարգի զեկուցվող հարցերի քննարկմանը։ Հարց համար 8 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցը և առողջապահության նախարարությանը գումար հատկացնելու մասին։ Զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան, խնդրեմ տիկին Ավանեսյան։
Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է լրացուցիչ 2 միլիարդ 365 միլիոն դրամ հատկացնել առողջապահության նախարարությանը, որը պետք է ուղղվի հանրապետությունում կորոնավիրուսային վարակի կանխարգելման, վերահսկման, բուժման և այլ համալիր միջոցառումների շրջանակներում անհրաժեշտ ծախսերը իրականացնելու համար։ Ինչպես տեսնում ենք, կառավարությունը ստանձնելով իր պարտավորությունները քաղաքացիների առջև ամբողջությամբ հոգում է կորոնավիրուսային վարակով հիվանդ քաղաքացիների բուժման ծախսերը եւ իհարկե շատ մենք ուրախ կլինեինք, որ այս միջոցները ուղղվեին այլ կարիքների բավարարմանը, այլ հիվանդությունների բուժմանը, որովհետեւ եթե մենք բավարար չափով պատվաստման գործընթացը ուրեմն իրականացնենք եւ իրականացնենք, պետք է որ նման գումարների ծախսման կարիք չունենանք։ Եվ այս համատեքստում պետք է նշեմ, որ արդեն 20 բժշկական կազմակերպություն ընդգրկված են COVID-ով պացիենտների ուրեմն բուժման գործընթացում եւ ընդհանուր առմամբ 2226 մահճակալ այս պահին զբաղված է, եւ ասեմ, որ այս պահին առկա ուրեմն ակտիվ դեպքերի մեջ ընդամենը, որը 14000-ից ավել է, ընդամենը 176 հոգի ունենք, ովքեր որ հիվանդանոցային բուժման կարիք ունեն, պատվաստված լինելով հանդերձ։ Սա ինչ է ցույց տալիս, որ ուրեմն պատվաստումները կանխում են հիվանդացության ծանր, ծայրահեղ ծանր ընթացքները եւ բեռը հոսպիտալացման առողջապահական համակարգի վրա ուրեմն չի գոյանում։ Պետք է ասեմ, որ այո, պատվաստման գործընթացը ակտիվություն եւ տենդենց մեծացման մենք ունենք, բայց սա բավարար տեմպ չէ եւ ցավոք սրտի դեռ կան որոշ այսպես անձինք, ովքեր որ չարամտորեն վնասարարությամբ են զբաղված եւ անընդհատ խաթարում են ուրեմն այն ինֆորմացիոն դաշտը, որը որ ուրեմն մեր քաղաքացիներին շփոթության մեջ է գցում եւ անհիմն վախեր են ներշնչում։ Ես ուզում եմ հայտարարեմ, որ նման գործնեությամբ զբաղվողները իսկապես պատասխանատվության մեծ բաժին ունեն, օրինակ 3 էլ գրանցված 26 մահերի ուրեմն համար։ Եվ պետք է նշեմ, որ եվրոպական երկրներ, Ասիայի շատ-շատ երկրներ արդեն պատվաստումները հասցրել են 90%-ի։ Ուրեմն հարց է ծագում, ինչու՞մն է խնդիրը, ինչի դեմ են պայքարում այս անձինք եւ ինչի ինչ շահեր ունեն հետապնդելու, որպիսի Հայաստանում հնարավորինս դանդաղի պատվաստումային գործընթացը։ Պետք է ուրեմն նշեմ, որ Հայաստանում առկա են պատվաստանյութերի, ասեմ ինչ շահ ունի, մենք կարող ենք հետ գնալ, տեսնել այդ մարդկանց քարոշությունն ինչ է։ Սկզբից, երբ որ Հայաստանի Հանրապետությունում սկսեցին մարդիկ կորոնավիրուսից մահանալ, նրանք ինչ էին անում, ամեն օր այդ մահերը վերցնում էին եւ քաղաքական շարժման առարկա դարձում։ Նրանց պետքա որ հնարավորն է շատ մարդ մահանա, որպեսզի ասեմ, որ կառավարությունը չի կարողանում կորոնավիրուսի դեմ պայքարել։ Էս է նրանց ուզածը։ Եվ հետևաբար, բայց մենք պետքա բան չանենք, ինչ ենք ընդհանրապես բողոքում, որ ինչ-որ մարդիկ ինչ-որ բան են անում։ Կա հստակ պետության պարտավորություն, վարչական լծակները գործադրեք, պետքա պատվաստումը գնա առաջ։ Եվ կներեք, ես առողջապահության նախարարությունից չեմ ուզում լսեմ բողոք, որ խանգարում են պատվաստման գործընթացներին։ Պետությունը ունի իր բոլոր լծակները, ընդունել անհրաժեշտ իրավական ակտեր, եթե անհրաժեշտ է ընդունել օրենքներ եւ գնալ իրականացնել պատվաստման գործընթացը։ Եվ ես հակառակը ասեմ, ես այսօր տեսնում եմ, որ շարժում է ձևավորվում Հայաստանում, ես չգիտեմ ինչքանով այդ մարդկանց ասած արդարացի, բայց հակառակն էլ կա, ասում են, ինչի պետք հարկատուները, հիմա մենք այսօր ևս 2.4 միլիարդ դրամ ենք հատկացնում կորոնավիրուսի պատվանի այդ առողջապահական ծախսերի համար։ Օրինակ հիմա ես նկատում եմ, որ մարդիկ կան շարժում են սկսում, ասում են վճարովի դարձրեք կորոնավիրուսից բուժումը։ Ինչի պետքա մենք վճարենք հարկեր,
որ մարդիկ չպատվաստվեն եւ գնամ մենք լրացուցիչ պետական էս կարող էր օգտագործվել էս գումարը դպրոցների համար, էս կարող էր սոցիալական կարիքներ հոգալու օգտագործվել, հազարու մի ծախսի վրա կարար օգտագործվել։ Տեն շարժում էլ ա սկսվում եւ ես կանխատեսում եմ, որ այդ մարդկանց ձայնը ավելու ավելի բարձր ա հնչելու, որովհետեւ ասում են, մենք հիմա էլ ասում են բանը, ինչի պետությունը լրացուցիչ ծախսադնում քաղաքացու վրա այդ PCR տեստ պահանջելով ամիսը մի անգամ թե երկու անգամ։ Ոչ ծախս չենք դնում, մենք անվճար պատվաստում ենք իրականացնում։ Այն ժամանակ էլ ասում էին Հայաստանի կառավարությունը պատվաստանյութ չունի, եսա կպրծնի ուր որա պրծնում ա պատվաստանյութը, ես չկա, այն չկա, այն չկա։ Այսինքն մենք ինչ ենք կենտրոնանում, ով ինչ ա ասում։ Մարգինալ ուժեր են, ինչ ուզում են ասեն։ Ես էլի կարող եմ քիչ շատ եմ ասում, մենք նոր ենք, 3 ամիս առաջ ենք ընտրություն ունեցել, կառավարությունը մանդատ ա ստացել իր ծրագրերը իրականացնելու։ Մենք ամեն անգամ կառավարության նիստում պետք է ասենք 4 հոգի կամ 100 հոգի ինչ որ բան ա ասում։ Գնացեք, ես ձեր առաջ խնդիր եմ դրել, հա, ինձ մի ասեք, ով ա խանգարում, ով չի խանգարում։ Գնացեք, լուծեք առողջապահության նախարարությունը, պետական մնացած մարմինները, մենք հստակ չենք հավաքվել ասել, որ ասելու, որ ինչ-որ մարդիկ բան են անում, խանգարում են մեզ գործել։ Ոչ մեկ չի կարող մեզ խանգարել գործել։ Խնդիր եմ դրել, գնացեք, լուծեք, վատ ա, շատ վատ ա պատվաստման թվերը, եւ որևէ ուրիշ մեկից չբողոքեք, եւ վերաբերվում ա դահլիճում նստած բոլոր մարդկանց, որ գալիս եք, միջնորդում եք, ասում եք, ես ինչ աշխատողը չգիտեմ, վախենում ա պատվաստվում, պետական կառավարման համակարգում մարդ չպիտի լինի, որը պատվաստված չլինի։ Անձամ բոլոր առաջի դեմքերը պատասխանատվություն են կրում դրա համար։ Եվ հերիքա նստենք բողոքենք, ամբողջ աշխարհում էլ այդ նույն բանը կա։ Ամենտեղ մի քանի հոգի հավաքվում են, հակապատվաստումային շարժում են անում։ Հիմա էլ ասում են կառավարությունը թունավորում, պատասխանատու ասում եմ իմ ընտանիքի բոլոր անդամները, բացի մանկահասակ երեխաներից, բոլորը պատվաստված են, ընդ որում պատվաստվել ենք տարբեր պատվաստանյութերով, այսինքն մեկից չենք պատվաստվել, որ չստացվի, որ տենց կա լավը, որը տենց այսպես ասած էլիտար շրջանակները դրանով պատվաստում են ժողովրդին անվորակը թողնելով, էլ տենց բաներ չլսեմ ես, հատկապես կառավարության նիստում ինչ որ արդարացումներ, որ ինչ որ մարդիկ խանգարում են, ես են անում, ոչ մեկ չի կարա մեզ խանգարի։ Գնացեք եւ իմ նառառ ձեր դրած խնդիրները լուծեք, արդարադատության նախարարություն, ոստիկանություն, աշխատակազմ, չասեք ինձ։ Երեք թիվ եք տվել, որ 6000 մարդ ա պատվաստվել։ Հա, երկրորդը ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք ա կեղծ պատվաստումների մասին, ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար, շատ խիստ միջոցներ ա պետք ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաեւ մեր քնչական մարմիններին։ Կառավարությունը չի կարող գա նստի ասի, վայ խանգարում են մեզ պատվաստ, ո՞վ ա խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում, եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն, որ խնդիրները լուծված են։ Ինչի է տակրում, ով ա խանգարում, ինչ ա, ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Գնացեք, լուծեք այդ խնդիրները։ Հետևաբար դնում եմ քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա որոշումն ընդունված։ Պարզ ա, չէ՞ խնդիրը, որ առաջադրվել ա։ Քննարկում ենք հարց համար 25-ը, Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում, Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վարամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագիծը ենթադրում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը պահոստային ֆոնդից տրամադրել 35 միլիոն դրամ,
նպատակը բարի է, նպատակը լավն է, նպատակը կրոսվասքի կազմակերպումն է, որը միտված է սպորտի մասայականացմանը, հասարակության առողջության ամրապնդմանը և այս միջոցառումը հաջորդն է մեր անցկացրած հեծանվավազքի, ինչը ասվել էր քարոզարշավի ընթացքում, գիտեք, և մենք ունենք հանձնարարական ամեն տարի անցկացնել 4 տարբեր սպորտաձևերից մասայական միջոցառումներ, մրցաշարեր վարչապետի հանձնարարականով։ Պարոն վարչապետ, մրցույթը նախատեսվում է հոկտեմբերի 30-ին, Փարաքար Էջմիածին հատվածում 10 կիլոմետր երկարությամբ կրոսվասք։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ, թե ինչ տարիքային խմբերով և ինչ մրցանակային ֆոնդով։ Այս ուրեմն 35 միլիոն դրամից 15 միլիոնը կազմում է մրցանակային ֆոնդը, մնացածը կազմակերպչական տարբեր նպատակների համար է։ Եվ այսպիսով, մրցաշարը կանցկացվի 3 տարիքային խմբով։ Առաջին տարիքային խումբը 15-ից 17 տարեկանների համար 3 կիլոմետր երկարությամբ, աղջիկներ և տղաներ։ Երկրորդ տարեկան խումբ 18-ից 35 տարեկան կանայք և 18-ից 40 տարեկան տղամարդիկ, 10 կիլոմետր երկարությամբ կրոսվասք։ Երրորդ տարեկան խումբը 36 տարեկանից բարձր տարիքի կանայք և 41 տարեկանից բարձր տարիքի տղամարդիկ, 10 կիլոմետր կրկին երկարությամբ։ Եվ մրցանակային մրցանակները ես կցանկանայի բարձրաձայնել։ Առաջին տարիքային խումբը, որը ցածր էր, նրանք ուրեմն 15-ից 17 տարեկաններն էին, այնտեղ առաջին, երկրորդ և երրորդ տեղեր գրաված մասնակիցները կպարգևատրվեն նոթբուքերով։ Երկրորդ և երրորդ տարիքային խմբերում հետևյալ բաշխումը կլինի մրցանակների, առաջին տեղ գրավողը կստանա 1 միլիոն դրամ, իդեպ այստեղ հարկեր չկան, այսինքն մաքուր կստացվի այդ գումարը մրցանակակրի կողմից։ Երկրորդ տեղը 600,000 դրամ, երրորդ տեղը 400,000 դրամ, չորրորդը 150,000 դրամ, 5-րդը 100,000 դրամ, 6-ից 10-րդ տեղերը 75,000 դրամ և 11-ից մինչև 20-րդ տեղ գրավածները 50,000-ական դրամ։ Մրցույթը կրկնում եմ տեղի կունենա հոկտեմբերի 30-ին, Փարաքար Էջմիածին հատվածում, առանձնացված հատվածում և հետագայում կլինեն հաջորդները։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, նախ եկեք արձանագրենք, պարոն Դումանյան, որ մրցույթին կարող են մասնակցել բոլոր ցանկացողները առանց բացառության։ Հիմա մարդիկ, ովքեր որ ցանկանում են այդ մրցույթին մասնակցել, սա մեր գործնական վարչապետի գավաթի երկրորդ մրցաշարն է, հեծանվավազքից հետո արդեն վազք 10 կիլոմետր տարածությամբ և բոլոր ցանկացողները կարող են մասնակցել։ Հիմա ցանկացողները ուր պիտի դիմեն և ինչ ժամկետներում։ Շնորհակալություն, վարչապետ, մենք այդ ամենը նախարարությունում ձևավորվի հանձնաժողով, մենք մանրամասն կտեղեկացնենք, կտարածենք, այս պահին այստեղ չենք հնչեցնի կոնկրետ դետալները, մասնակիցներին ինչ է անհրաժեշտ, որտեղ, երբ և այլն, մենք դա բայց ամենաակտիվ ձևով կտարածենք, որպեսզի մեր հայրենակիցները բոլորը տեղեկացված լինեն, և այո, մրցանակակիրները, վարչապետի գավաթի մրցանակակիրները դրամական պարգևներ կստանան միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բայց մասնակցել կարող են բոլորը առանց որևիցե սահմանափակման։
Շատ լավ, շնորհակալ եմ։ Հետևաբար ամսի 35, քանի որ ժամկետը շատ երկար չէ, պետք է իրազեկման արշավը նորմալ կազմակերպվի, որպեսզի մարդիկ իմանան ինչ պայմաններ կան դիմելու համար, որովհետև ենթադրում եմ, որ շակի առողջական սահմանափակումներ կարող են լինել եւ ակնկալի սկսե, որ պատշաճ ժամկետներում եւ ձևով իրազեկվի, որպեսզի մարդիկ իմանան ուր պետք է դիմեն, ինչ ժամկետներում եւ ինչ պայմանների պետք է բավարարեն։ Մրցույթը տեղի կունենա հոկտեմբերի 30-ին Փարաքյար Էջմիածին հատվածում։ Այլ հարցեր կան թեմայի կապակցությամբ, չկան հարցեր, ըստ այդմ նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր վերակարգը սպառված է, բայց ես դրամփակ ռեժիմում մեկ հարց ունեմ քննարկելու։